Բարի օր։ Տեսախցիկս արդեն խնդիրներ ունի։ Լավ, ինչ է։ Դուք գիտեք, որ ես ջուր ծեծող չեմ, ուրիշների նման էլի, նույն անհեթեթությունը, անհեթեթ եւ սուտ ըստ էության, միտքը ժամերով շարադրել։ Այստեղ մի բան էլ արժի նշել, որ սուտն էլ է տարբեր լինում։ Կա առօրյա սուտ, օրինակ, ձեր ընկեր ծանոթը մի տեղ է ձեզ մեկ էլ անսպասելի հրավիրում, դուք ցանկություն չունեք եւ այդ պահին չգիտեք ինչ, ասում եք, իբր զբաղված եք եւ այլն, ըստ էության սուտ, ես իհարկե չեմ արդարացնում, բայց դե չցանկանալով ինչ որ նեղացնել ձեր, չգիտեմ, ընկերոջը եւ այլն, կամ այդ պահին այլ ձևակերպում չեք գտնում եւ այլն։ Դա մի բան, բայց կա սուտ, որը պիղծ է, էլի։ Ոնց, սա ոնց բաց, օրինակ, ծայրահեղ սատանություն, էլի, ծայրահեղ կերպով աղավաղված մի սատանություն։ Կարճ ասած, նրանք, ովքեր այսօր Հայաստանի Հանրապետությունում իրենց ընդդիմադիր ձևացնելով ասում են, որ էս ղախպեն Նիկոլ Փաշինյան կոչվածը թուրքերի, թե Ալիևի դրածոյ ագենտ է, շպիոն է եւ այլն։ Դրանք ղախպա ստահակներ են, որովհետեւ միտք են հետապնդում այդպիսով ծածկելու իրական մեղավորներին, այսինքն Սերժիկին, հենց դրա ղախպեկն են մեծ մասամբ տարածում էս պիղծ սուտը։ Ցանկանում են ծածկել Սերժիկին եւ ԱՄՆ-ին, որոնք գործարք կատարեցին։ Նիկոլ ղախպի ծնունդը Սերժիկի դրածոն է։ Սերժիկի, որը փոխանակեց անօրեն զավթած իշխանությունը Հայաստանում, այսինքն փոխանցեց Միացյալ Նահանգների, փոխարենը ստանալով նրանց երաշխիքները, որ կպահպանեն Սերժիկի թալանած միլիարդները, Սերժիկի արտոնություններ կտրամադրեն եւ այլ Սերժիկի եւ իր ղախպա ընտանիքի եւ իհարկե անձնական անվտանգությունը։ Ի շնորհիվ էս բոզի տղա Նիկոլին Սերժիկը ազատության մեջ է։ Ավելորդ անգամ չի լինի սա կրկնել։ Անօրեն զավթած իշխանությունը ողջ հանցավոր մուսորական համակարգով տվեց ԱՄՆ-ին, նստեցրեցին դրածոյին Նիկոլ բոզի տղու, լսում ես, Էդգար Ղազարյան բոզի տղա, ստահակ ղախպի ծնունդ, ստահակ ռեխդ պապանձվի, լեզուդ պապանձվի բոզի թուլը, ստահակ հանրապետական բոզի թուլ եք։ Այսինքն մեղքը ուզում է Սերժիկի վրից հանել, էլի, քաշել։ Այդ որ Նիկոլը գնում է հանդիպում է Ալի Էրդոգանի հետ, այն ինչ որ անում է, այդ որ Ղարաբաղը հանձնեց, դա ամերիկացիների, Միացյալ Նահանգների պատվերը կատարեց, հանրապետական ծնողներդ քում Էդուարդ Բոզի տղա։ Եթե Նիկոլը թուրքի ագենտ է, Բոզի տղա, ուրեմն դուք էլ եք Բոզի տղեկ։ Դուք ողջ անձնակազմով քվեարկեցիք այդ ղախպային ժողովում եւ իշխանությունը օրը ցերեկով փոխանցեցիք Նիկոլ Բոզի տղուն, ձեր մերը Բոզի թուլ եք, Էդուարդ Շարմազանով, Էդուարդ Խեռից Մի կրկնեք, մի տարածեք։ Ես մյուսներին եմ դիմում, մի կրկնեք, մի տարածեք այդ սատանեական սուտը։ Սատանեք, բոզի թուլ եք ելեք։ Սերժիկը ու Միացյալ Նահանգները մեղավոր չեն, ինչ որ Ալիևը ու Էրդոգանը, բայց ձեր մերը քում։